Մենք սովորեցնում ենք մեր երեխաներին լինել շնորհակալ, բայց ինքներս մոռանում ենք դրա մասին եւ կարծում ենք, որ հասակ առնելով մենք իրավունք ենք ստանում ավելի շատ բողոքելու։ Բայց վստահաբար կարող եմ ասել, որ շնորհակալությունը հենց այն գաղտնիքն է, որը կարող է ձեզ դուրս բերել ձեր այսօրվա խնդիրներից։ Երբ մենք շնորհակալություն ենք հայտնում կամ զգում շնորհակալություն, մեր ուղեղում ակտիվանում են մի շարք կարևոր նեյրոկենսաբանական մեխանիզմներ, որոնք բարենպաստ ազդեցություն են ունենում ինչպես մեր հոգեկան, այնպես էլ ֆիզիկական վիճակի վրա։ Շնորհակալությունը բարձրացնում է դոֆամինի և սերոտոնինի, այսինքն երջանկության նյարդահաղորդիչների մակարդակը, որոնք էլ կապված են հաճույքի, բավարարվածության և բարեկեցության զգացումների հետ։ Շնորհակալությունը նպաստում է վախի կամ սթրեսի նվազեցմանը։ Այն խթանում է ուղեղի այն շրջանների ակտիվությունը, որոնք պատասխանատու են սոցիալական փոխհարաբերությունների, կարեկցանքի և վստահության համար։